Գյումրիում էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը Գյումրի կատարած աշխատանքային այցի շրջանակում ծանոթացել է Գյումրու տարեցների խնամքի կենտրոնում իրականացված և դեռևս շարունակվող վերանորոգման ու կահավորման աշխատանքներին։ Վարչապետին այցի ընթացքում ուղեկցել են աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանն ու Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանը։ Ճանապարհի ես իրանց ծեցին ձեզ։ Այո։ Հիմա տեսնենք ինչ արծու։ Եվ ասում էին, որ դժգոհ ենք, որ կարելի խաչենք տալիս։ Բարև ձեզ։ Հիմա դժգոհ եք, թե գոհ եք։ Բարև ձեզ։ Հա՞։ Գոհ, կարելի չէ մենք։ Բայց ժամանակ ասում եք լավ չի։ Հիմա սենցարը լավ չի։ Վարչապետը շրջայց է կատարել կենտրոնով զրուցել այստեղ բնակվող տարեցների հետ, ովքեր շնորհակալություն են հայտնել կառավարության ղեկավարին իրենց խնդիրներն ուշադրության կենտրոնում պահելու և լուծումներ գտնելու համար։ Առաջ սենցեր թե ուրիշ ձեր։ Բան չի եք ցույցանում, ասում եք գոհ ենք, թողեք նույն ձեր մնա։ Ո՞վ է։ Գլուխները քարն են դրել, ուշքերի խորակային։ Անգաստեն է ծուրը։ Ական չարի դրամարը սենցեր։ Պատասխանատուների ներկայացմամբ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության և Հայկական Կարմիր Խաչի ընկերության միջև 2019 թվականի դեկտեմբերի 18-ին կնքված համագործակցության հուշագրով Գյումրու տուն ինտերնատի լուծարումից հետո բնակիչների խնամքն իրականացվում է Հայկական Կարմիր Խաչի ընկերության կողմից։ Հուշագրի առանցքում տուն ինտերնատում բնակվող խնամքի կարիք ունեցող տարեցների և հաշմանդամություն ունեցող անձանց կյանքի որակի բարելավումն է ապահովելով առավել լավ պայմաններ։ Շուրջօրյա խնամք, բժշկասոցիալական և հոգեբանական ծառայություններ։ Կառավարության ղեկավարին նաև ներկայացվել է, որ Հայկական Կարմիր Խաչի ընկերությունը պարտավորվել է մինչև 2022 թվականի ավարտը վերանորոգել և կահավորել 5 մասնաշենքերից 3-ը։ Մատուցվող ծառայությունների որակի և կեցության պայմանների բարելավման նպատակով նախատեսված է իրականացնել առնվազն 163 միլիոն դրամի ներդրում։ Պայմանագրի համաձայն կազմակերպությունը պետական բյուջեից տարեկան ստանում է շուրջ 250 միլիոն դրամ, 160 շահառուի շուրջօրյա խնամքն իրականացնելու նպատակով։ Այս պահին շահառուների փաստացի թիվը 143 է։